Ի տարբերություն շատ այլ դեպքերի ցանկություն ունի ոչ թե որոշման եզրափակիչ մասը հրապարակել, այլ ամբողջ որոշումը, իսկ երեք բավական հագեցված շատ ծավալուն նիստեր եւ դա էլ ողջամիտ հիմնավորում կարող է լինել։ Նորից ասեմ, ընկալելի է, բայց ամենևին ոչ ցանկալի, բայց ստիպված ենք դատարանի որոշումը իգիտություն ընդունել եւ հիմք ընդունել, որ վաղը ժամը 15:00-ին է հրապարակվելու այսքանը։ Մենք վերահաստատեցինք մեր բոլոր պնդումները, մենք վերահաստատեցինք ինչպես մեր հիմնական պնդումը, որ կալանք առհասարակ չկիրառվի, անձազատ արձակվի առանց այլ ընտրանքային խափանմիջոցների, նաև պատրաստակամություն հայտնեցինք մեր կողմից նշած բոլոր 4 խափանմիջոցները առանց ինքամ համակցության մեջ կիրառմանը, տնային կալանք, նույնիսկ տնային կալանք, վարչական հսկողություն, որը նշանակում է ինչ-որ անձանց հետ շփման արգելք, գրավ, երաշխավորություն, երեք տեսակ։ Մենք խնդրեցինք դատանին այդ բոլորը դիտարկել։ Իսկ քննիչը ցավոք սրտի չէր փոխել իր դիրքորոշումը եւ առարկեց անգամ տնային կալանքին։ Այսքանը, շնորհակալություն։ Դժվար է բավարար կոչել, բայց շատ անբավարար էլ չէր, այսպես ասեմ։ Ու ամեն դեպքում մի քիչ այսպես վատառողջ եւս եղել է գիշերը, հետո քչից շատից փարկավորվել է։ Ամեն դեպքում մեր կողքը նստած կարծեք թե նորմալ էր։ Ցածրանը շարունակում է։ Այս պայդրությամբ այլ տեղեկություն չունենք, այսպես։